Ինչ հերոսություն, 18 տարեկան երեխեն ձեռքերիս մեջ մեռավ, ասաց ընդամենը 19 տարեկան Նոյը, երբ վարվող մեքենայի մեջ փրկում էր զինակից ընկերոջը։ Նոյը, կամ ինչպես նրան դիմում էին ծառայակիցները, ռազվետկի պոնչը ծառայում էր մատաղիսում։ Արեք TV-ին կապ է հաստատել Նոյ Թևոնյանի քրոջ, Լիաննա Թևոնյանի հետ։ Նույնիսկ նախ սկսեմ փոստումը 2001 թվականին, ինքը մեր տան միակ եղբայրն էր, մեր տան ամենապուճուրը, սպասված տղան, որտեղ մենք երեք քույրիկ ենք, ու պապան միշտ տղա էր ուզում ունենալ, մեր սպասված տղան էր ու ամենասիրվածն էր բոլորի կողմից։ Նոյը պատերազմի առաջին իսկ օրից խիզախորեն կռվում էր թշնամու դեմ, ցուցաբերելով զինվորին վայել խիզախություն, պատերազմի ամենաթեժ պահերին իր ծառայակիցների հետ միասին փայլուն կատարում է իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Հերթական առաջադրանքը կատարելիս Նոյը ցուցաբերելով խելացի մարտավարություն, իր զինակիցների հետ միասին 10 զինվորի դուրս են բերել անելանելի իրավիճակից։ Միշտ ինքը նեղանում էր մամայից, ասում էր, «Մամ, խիղճս ինձ տան, խիղճս ինձ չի թողնում, որ ես ապրեմ այս անարդար աշխարում», որտեղ ինքը շատ խղճով էր ու երբ որ տեսել էին զինակիցների հետ, թե ինչպես է մեքենան այրվում, միայն ինքն էր նետվել այդ այրվող մեքենայի մեջ, որպեսզի հաներ այնտեղ մնացած զինվորին։ Պատերազմի ժամանակ Նոյը, երբ տեսավ այրվող մեքենան, որի մեջ մի զինվոր կար, նետվեց կրակը, որ փրկի նրան, չնայած արդեն ուշ էր։ Գովասանքի խոսքերին, թե դու հերոս ես, Նոյը պատասխանել է. «Ապել, ինչ հերոսություն, 18 տարեկան երեխեն ձեռներիս մեջ մահացավ»։ Չգիտեմ, շատ բարի էր, շատ խղճով էր, ու երևի այդ խիղճն էր, որ իրան օգնում էր, որ կարողանար այս պատերազմական շրջանում ոչ միայն իր մասին հոգալ, ոչ միայն իր հողի պաշտպանության մասին հոգալ, այլ նաև իր զինընկերներին օգնել ու չթողնել։ Այդպիսին էր մեր Նոյը, հերթական առաջադրանքի ժամանակ հերոսաբար ընկավ և անմահացավ, նպատակ ուներ, բանակից վերադառնա, ուսումը շարունակի։ Ինքան ընդունվել էր գյուղ ինստիտուտ, ուզում էր ուսումը շարունակել ու ինքը հետաքրքրվում էր նորագույն տեխնոլոգիաներով, ասեմ, որ փոքրուց հաճախում էր թումը, ուներ շատ բարձր ինտելեկտ, ճիշտ է, սրանք շատ գովասանքի խոսքեր են, բայց շատ ճիշտ են, ու փորձում էր և օգնել հայրիկին իր բիզնեսում, և փորձում էր ինքը իր ուղին հարթել, ու միայն ասում էր, որ հետ կամ, ուսումը կշարունակեմ, ու «Մամ ջան, մի 10 տարի հետո կամուսնանամ, քեզ թոռներ կպարգևեմ»։ Էդ էին իր խոսքերը։ Բացի Հայաստանի քաղաքացիությունից, Նոյ Թևոնյանը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի էր, երկար տարիներ ընտանիքը բնակվել է Ռուսաստանում։ Երբ որ հասավ գիտակից տարիքին, ինքը ասեց, որ հետ եմ վերադառնում հայրենիք ու պետք է ապրեմ հայրենիքում ու ծառայեմ հայրենիքում։ 20 թվականի հունվարի 19-ին իրան զորակոչեցին բանակ։ Հոկտեմբերի 7-ի երեկոն էր, երբ վերջին անգամ ընտանիքը խոսել է Նոյի հետ, որից հետո զինվոր ընտանիք կապը չի եղել։ Շատ ուրախ էր խոսում, անգամ հայրս այդ ժամանակ երկրում չէր, զանգել էր, «Մամ», ասում էր, «Զանգի պապային, պապայի հետ էլ խոսեմ»։ Այսինքն շատ ուրախ էր, ընդհանրապես չէինք մտածում, որ ինչ-որ բաթ բան կարող է լինի, ամեն անգամ, երբ որ զանգում էր, ասում էր, «Մամ ջան, մի նեղվի, հաստատ հաղթելու ենք», ու մինչև վերջին օրը, մինչև ամսի 7-ը, միշտ էր դեր ասում, որ հաղթելու ենք, մեր տղեկը շատ խելացի են։ Նահատակված Նոյը ժամկետային ծառայություն անցկացնում էր մատաղիսում, 8 ամսվա ծառայող էր, պատերազմի առաջին օրվանից մասնակցել է ռազմական գործողություններին։
խաղաղ ժամանակ, երբ որ զանգում էր, առաջի բանը որ ասեց, ասեց, գիտեք ինձ տեղ ոնց են ասում, ինքը ռազմետկայի մեր ծառայում, իրան ասում էին մեր ռազմետկի պոնչնա, բոլոր իրան այդպես գիտեին։ Պատմում էր, թե ինչքան լավն են իր ընկերները, իրենք թվով քիչ էին, բայց շատ միասնական էին։ Ոչ մի վատ բան, ոչ մի դժգոհության մասին չի խոսել այդ 8 ամիսների ընթացքում։ Չգիտեմ, մեզ էր փորձում հանգստացնել, թե իրոք այդպես էր ասում էր, որ մեր հրամանատարական կազմը շատ խելացի է ու մի նեղվեք ամեն ինչ լավ է լինելու։ Այդ 8 ամիսվա ընթացքում դրանք էին իմ փոքր ապերի խոսքերը։ Կուզենայի, որ բոլորն իմանային, թե ինչքան բարի, ինչքան քաջ տղա էր իմ եղբայր Նոյես, ու ես համոզված եմ, որ իր նման այդ սենց հզոր շատ-շատ տղաներ կան։ Ուղղակի ուզում եմ ասեմ, որ ինչքան էլ որ մեծ լինի իմ ու իմ ընտանիքի ցավը, նույնքան անգամ մեծ է մեր հպարտությունը, որ մենք այդպիսի տղա ենք ունեցել, դաստիարակել ու տվել հայրենիքին։